Արցախի հումանիտար ճգնաժամի հրատապ քայլերի անհրաժեշտության սպառնալիքների մասին երեք արդեն առիթ ունեցել ենք այստեղ փակ ֆորմատով խոսելու։ Իհարկե ժամանակի ձևաչափի բովանդակության առումով ոչ բոլոր հարցերն են, որոնք պատասխաններ ստացել են և շատերը օդում կախված են դեռևս։ Իհարկե հրատապ քննարկում արձանագրեց, որ կա հումանիտար ճգնաժամ, կա միտում դրա խորացման և նաև ակնհայտ է, որ Ադրբեջանը առաջիկայում ևս, այսինքն հետագա ժամանակահատվածում ևս, կարող է նմանատիպ այլ դրսևորումներ, այս դեպքում ահաբեկչական կամ սադրանքների ձևով նմանատիպ այլ իրավիճակներ ստեղծել, հաշվառելով այն հանգամանքը, որ ոչ միայն ճգնաժամն է այս պահին պահպանվում, և մենք հնարավորություն չունեցանք նաև հրատապ քննարկման ժամանակ խոսել իրականում այն ծրագրերի մասին, որոնք կարող են բանակցությունների տապալման կամ հետագայում նմանատիպ իրավիճակներ կգտնման պարագայում լուծել, թե ինչ փաթեթ ենք նախատեսել, ինչ միջոցառումներ, գործողություններ, որոնք կարող են Արցախում ապրող մեր հայրենակիցների վիճակը էականորեն թեթևացնել, մեղմել կամ չեզոքացնել։ Բնականաբար իրավիճակի հետ կապված սրա անվտանգության բաղադրիչը չեմ ուզում հրապարակային քննարկման առարկա դարձնել, որտեղ պաշտպանության նախարարի անելիքները բնականաբար այս հարթակում քննարկելի չեն, բայց ես կարծում եմ, որ Արցախում ապրող մեր հայրենակիցները այս պահին կուզենային, որպեսզի կառավարությունը այս մասին, իր հետագա քայլերի մասին այստեղ գոնե որոշ ուղղություններով և գծերով խոսի։ Հարցս Մայր Գրիգորյանին է ուղված, նաև հաշվի առնելով, որ երեք սրա որոշակի բաղադրիչների մասին խոսել ենք։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մայր Գրիգորյանը։ Հակալություն հարցի համար, պարոն Աբրահամյան, ես երեք առիթ ունեցա ասեմ, մի քիչ ավելի բաց կամ մի քիչ ավելի մանրամաս ասեմ։ Մենք ունենք 21 միջոցառում կամ 21 միջոցառումների իրականացման ձևաչափ, որոնք պատրաստ են իրականացման ցանկացած պահի։ Եվ կախված նրանից, թե իրադարձությունները ինչպես կզարգանան, ըստ այդմ այդ միջոցառումների ցանկից կընտրվի թիրախայինը և իրականացվի այդ մասով, ես վստահեցնում եմ ձեզ, որ թե ենթակառուցվածքային իմաստով, թե անելիքների բաշխվածքը շատ հայտնի է։ Եվ ստեղ անկեղծ ասած ավելի կարևոր է, թե այս իրավիճակում նաև տնտեսական հետևանքները ինչպիսինը կլինեն և ինչ ազդեցություն կունենա այս գների աննախադեպ մարտահրավերները այդում Արցախի մեր հայրենակիցների համար, և ըստ այդմ մենք միջոցառումներ կանենք։ Ընդ որում ես ձեզ ասեմ, այդ միջոցառումները հրապարակված են այդում մեր կայքում, և հիմա ես չեմ ուզում ասել կոնկրետ առաջնայինը, որը կիրականացվի, բայց ստեղ մի կարևոր իրավիճակ պետք է նկարագրեմ ձեզ, որ նույնիսկ մասսայական բնույթի միջոցառումներ իրականացնելու սոցիալական ունակություն մենք ունենք և ենթակառուցվածքները ցանկերը պատրաստ են։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Գրիգորյան, այսինքն դուք կարծում եք, որ այս պահին դեռևս անհրաժեշտություն չկա, բայց ինչ-որ պահի դրան գործի են դրվելու, որտեվ այս պահին միջոցառումներ փաստացի գործի դրված չեն իրականացվում, այսինքն այս պարագայում երբ ակնկալել, այսինքն որոշակի խորացման դինամիկայի ուսումնասիրությունն է այս պահին գնում։ Ասեմ, երեք առիթ ունեցանք դրա մասին խոսել, բայց այո, ես չհասցրեցի մինչև վերջ բանաձևը բացել։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի 21 թվականը Արցախի բյուջեի համար լինի ինստիտուցիոնալ տարի, որպեսզի հնարավոր բոլոր միջոցառումները իրականացվեն Արցախի կառավարության կողմից այն նույնականացված ցուցակներով, որոնք ձևավորել էինք մենք 20 թվականի վերջին և 21 թվականի ընթացքում, բայց այնուամենայնիվ ցանկություն կար, որ 22-ի սոցիալական աջակցության միջոցառումները թիրախային իրականացվեր
Արցախի ինստիտուցիոնալ գործիքակազմով, բայց ես չեմ բացառում, որ ինչ որ պահ պետք կլինի, որպեսզի զուգահեռվի եւ հավելյալ ծրագրեր իրականացվեն նաեւ զուգահեռ Արցախի բյուջեի իրականացվող միջոցառումներին, նաեւ Հայաստանի կառավարության կողմից, բայց իրավիճակը մոտ ժամանակներում ցույց կտա, թե որոնք են թիրախները, որոնց նույնականացմամբ մենք պետք է թիրախային գործողությունները իրականացնենք։